Հասկաս չկա, որ Ռուսաստանի անվտանգության մարմիններում կան մարդիկ, ովքեր մշտապես ներգրաված են կիբեր հարձակումներում և ԱՄՆ-ում կայացվող որոշումների վրա ազդեցություն ունենալու արշավներում։ Այս կարծիքն է հայտնել Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում Ռուսաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Սալիվանը։ Դիվանագետի խոսքով, երբ լրագրողների ու կոնգրեսի անդամների հետ զրույցներում իրեն հարցնում էին կիբերանվտանգության մասին, խոսքը հիմնականում ընտրությունների միջամտելու մասին էր։ Նա ընդգծում է, 2016 թվականի կիբեր հարձակումներն էական ազդեցություն ունեցան ԱՄՆ ընտրությունների վրա, ապա իրավիճակը կրկնվեց 2 տարի առաջ և այս տարի։ Ջոն Սալիվանը Ազատություն ռադիոկայանի լրագրող Մայք Էկելին տված հարցազրույցում մեկնաբանեց լայնամասշտաբ կիբեր հարձակումը ԱՄՆ պետական գերատեսչությունների դեմ, որի մասին հայտնի էր դարձել դեկտեմբերի սկզբին։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն ասել է, որ հարձակումը շարունակվել է այս տարվա գարնանից, իսկ դրանում ներգրաված է եղել Ռուսաստանը, ինչը Մոսկվան հերքում է։ ԱՄՆ կիբերանվտանգության գործակալությունը չորեքշաբթի օրը հայտարարել է, որ կիբերլրտեսության արշավը լուրջ ազդեցություն է թողնում նահանգային և տեղական կառավարման մարմինների վրա։ Հակերային արշավն, որն օգտագործում է ԱՄՆ տեխնոլոգիական SolarWinds ընկերությունը, դաշնային կառույցներ ներթափանցելու համար զգալորեն ազդել ընկերությունների ցանցերի վրա դաշնային, նահանգային և տեղական մակարդակներում, ինչպես նաև կարևոր ենթակառուցվածքների և մասնավոր հատվածի վրա։ Դրա մասին է հայտնում կիբերանվտանգության և ենթակառուցվածքների անվտանգության գործակալությունը իր կայքում տեղադրված հայտարարության մեջ։ Այս պահին կիբերհարձակումների ազդեցությունը պաշտոնապես հաստատել են միայն մի քանի դաշնային պետական մարմիններ, այդ թվում ԱՄՆ ֆինանսների, առևտրի և էներգետիկայի նախարարությունները։ Խոսելով Միացյալ Նահանգների և Ռուսաստանի միջև հարաբերությունների ներկա մակարդակի մասին, Ռուսաստանում ԱՄՆ դեսպանն ընդգծել է իշխանությունների միջև վստահության անկումը։ Սալիվանը հույս ունի, որ ապագայում հնարավոր կլինի լուծել ինչպես վիզային, այնպես էլ կադրային դժվարությունների հետ կապված հարցեր։ Վաշինգտոնը ստիպված էր դադարեցնել Եկատերինբուրգում և Վլադիվաստոկում իր հյուպատոսությունների աշխատանքը։ Նա նաև հույս ունի, որ հնարավոր կդառնա վերադարձնել վստահության բարձր մակարդակը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։